Ժողովուրդ ջան, նորից բարև բոլորին։ Ուրեմն եւս մի հատ լավ նորություն։ Ես համագործակցում եմ նորից ռուսական խաղերից մեկի հետ, որը տեսնում եք դուք հիմա ձեր առջև, այս Վարթանդր խաղն է, ժողովուրդ ջան։ Այս էլի մեր բոլորի կողմից քաջ ծանոթ պետք է լինի, խաղեր սիրող դաժե մեր տարիքով մեծերն էլ այս խաղին պետք է ծանոթ լինեն, եթե իրենք խաղեր սիրում են։ Այս իսկական մուժիկի խաղը։ Ես էլ եմ քաշե, արդեն կոմպիս մեջ, ժողովուրդ ջան, բաժանորդների հետ կկազմակերպեմ խաղեր հաստատ։ Այս խաղի մեջ դոնատը ոչ հարցալուծում, ոչ էլ ինչ-որ տենց առավելություն չի տալի քեզ, ժողովուրդ ջան, այդ նշանակում է, որ դուք կարակ հանգիստ խղճով քաշեք այս խաղը, քաշեք, որտև խաղը ձրի է, ամենակարևոր պլյուսը այս խաղի, ժողովուրդ ջան, այս խաղը բացում է ցանկացած կոմպի վրա։ Այս խաղը նենց են օպտիմիզացրել, նենց գրաֆիկայով են սարքել, որ ցանկացած այն ամենավատ կոմպերից մեկն էլ, որը լինի, բացելու է, ժողովուրդ ջան։ Ես խարակտերիստիկան կգցեմ ապիսանյայում, եթե չմոռանամ, կնայեք ինչ կոմպերի վրա է բացում, բայց ահա որ ցածր, ահա որ դաժե եթե մի գեգոզի վրա բացում էր։ Ես հեսա այս վիդեոից հետո, նկարելուց հետո կնայեմ, ժողովուրդ ջան, ու կավելացնեմ ապիսանյայում։ Քաշեք, ժողովուրդ ջան, հղումը կտենաք ապիսանյայում անպայման ես խաղի, անցեք այդ հղումով, քաշեք ես խաղը, պատրաստվենք բաժանորդների հետ խաղալու համար։ ես արդեն բավականաչափ խաղեր ունեմ, ես էլ ավելանում, ժողովուրդ, ձեզ էլ եմ ասել, ձեր համար ես հենց դիտավորյալ նենց խաղեր եմ ընտրում, որ ցանկացածի մոտ բացի, ժողովուրդ ջան, ինքը տարբեր ձևի ելնում է դնել գրաֆիկան, համ ռեալիստիկ, համ մաքսիմալ, չգիտեմ, ոնց ուզում եք կարակ դնեք, եթե կոմպը մի թեթև նորմալ կոմպ լինի, դաժե պարտադիր չէ թույն վիդեոկարտա ունենա, բացելու է։ Ինքը օդային կռիվը սամալյոտների ու տանգերի, նաև ներքևում տանգերի, ասենք վերևից կարաս խփես տանգերին, տանգերով խփես վերև սամալյոտներին։ Գիտեմ լիքը մարդ հայ, որ խաղում է այս խաղը, լիքը մուժիկ, ուշեմ, ես ինձ ասեմ, 15-ից 55-60 տարեկան մարդիկ են խաղում հայ այս խաղը, Հայաստանում, ես շատ լավ գիտեմ, ժողովուրդ ջան, նենց որ քաշեք այս խաղը, խաղացեք, սովորեք, դժվար չի ընդհանրապես, սամալյոտ քշելն էլ շատ հեշտ, ես քշել եմ անձամբ, գիտեմ, քաշեք այս խաղը ապիսանյայում գտնվող հղումով, ժողովուրդ ջան, հենց այս խաղի կոստը մաչամել, հենց կազմակերպվի հայերով, կոստը չգիտեմ, լինում ասեմ, թե չալ, ճիշտ բաժանորդների հետ կհարմարացնեմ, ովքեր կունենան, ովքեր նորմալ կխաղան, կմիանան իմ ստրիմին, իմ հետ կխաղան, այն ժամանակ, երբ որ ես այս խաղի ստրիմը կանեմ, ժողովուրդ ջան, չեմ կարա ասեմ կոնկրետ երբ կլինի, բայց կլինի հաստատ, հենց որ քաշեք, ժողովուրդ ջան, այս հերթական խաղն է, որ ձեր համար բերեցի, նորից եմ կրկնում, հենց խաղեր եմ ես ընտրում, որ բոլորին հասանելի լինի, չեմ ուզում ես դժվար խաղերի հետ, դժվար կոմպերի, որ կոմպը պտի անպայման լավ լինի, որ բացի, տենց խաղեր չեմ ուզում, հասկացաք, ուզում այս տենց խաղեր լինի, որ ցանկացածին հասանելի լինի, որ ամբողջ մեծամասնությունը կարենա մասնակցի ու մեծամասնությունը կարենա խաղա, թույն խաղա, ժողովուրդ ջան, ուղղակի ինքը շութեր չի, կրակոցի չի, առաջի դեմքից ինչ-որ զինվոր չի, դու պտի կառավարես տեխնիկա, սամալյոտ, տանկ ու օդային պայքարա, տեսեք, դուք ձեր աչքով տեսեք, մի խոսքով Վարթանդրի սիրահարներ, նոր խաղերի սիրահարներ, ովքեր նաև չեն փորձել, մտեք քաշեք, խաղացեք, իսկ ովքեր կուզեն ինձ պատժեշկա անելու համար զուտ, կարակ ուղղակի պրոստը քաշեք, մի կատկա խաղակ ու էլ չխաղակ, բայց դա էլ ինձի մեծ պատժեշկա կլինի հաստատ, ժողովուրդ ջան, որովհետև ինքս իրանց պարտներն եմ, եթե դուք իմ մոտից այդ խաղը քաշեք, ինձ մեծ պատժեշկա է, հասկանում եք, եթե ուզում եք, կան մարդիկ, որ չեն սիրում ես խաղը, բայց կուզեն ինձ պատժեշկա անեն, դուք կարակ պրոստը քաշեք մի կատկա խաղակ ու վերջ, բայց խորհուրդ եմ տալի, խաղակ, սովորեք, որ կոստումին ասում եմ, տեսեք, որ ստրիմ անեմ Վարթանդրի տղերքով անելուց լինենք, գաք միանակ մեզ, ինձ էլ սովորացնեք, չեմ ուզում միանակ, ես ձեզ սովորացնեմ, որովհետև ես հաստատ ես եմ ունենալու սովորելու կարիքը, մի անգամ խաղացել եմ ես խաղը, առաջի հենց անգամից կարացել եմ նորմալ կրակեմ, նորմալ սամալյոտը կառավարեմ, ճիշտ է, ուժեղ մրցակիցներ չէին, բայց դե, դժվար չի, ոչեմ, օդային ինքնատիրներ վարելու սիրահարներ, հենց խաղի սիրահարներ, որ կբացի ձեր կոմպի վրա, քաշեք
նկարագրության հղումով խաղը ու դրանով էլ համել պատժաշկականեք ինձ։ Ստեղ ասում են վերջի արտահայտությունը GG fake family, դավայց է ժողովուրդս։